Արամ, էսի քո բաժինն է։ Անեմ տամ էսի մամային, որ իրա դեղերը անի։ Լավ, էս էլ վերցրա, քիչ ա, դեղին չի էրիքի։ Չէ, էդ քո բաժինն է։ Չէ, չի էրիքի, դեղին վերցրա։ Դավո ջան, քո մամայի առողջությունը ավելի կարևոր է։ Ախպեր, ապրես, դու լավ ընկեր ես։ Ես աղ կյանքս քո կողքն եմ լինելու։ 10,000 դոլար փող են ուզում բժիշկները, ախպերս, մամայի վիրահատության համար։ Չեմ իմանում ոնց եմ անելու, էդի որտեղից եմ ճարելու տան։ Ախպեր, էդ ո՞ր բժիշկն է։ Վիրահատող բժիշկն ա, ցավդ տանեմ, ասում ա, մինչև էդ փողը չտաս, վիրահատությունը չեմ անի։ Ստե 15,000 դոլար ա։ Ես եկալում ես մոտդ, կտաս։ 10,000-ը կտաս այդ բժիշկներին, այն 5,000-ն էլ թող մնա ձեռդ։ 1000-ը ծախսում ես։